Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք օնլայն եղանակով տեսակապ հաստատելու համար։ Ողջունել շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, այսօր ուզում եմ զրուցենք ընդհանուր Հայաստան պետության եւ հայ ժողովրդի առաջ ծառացած ընդհանուր խնդիրներից, այն օրակարգից, որով այսօր շարժվում Արևմտյան Հայաստանը եւ Արևելյան Հայաստանը եւ ինչ տեսլական ունենք այսօր մենք։ Նայեցեք, առաջինը, եթե լավ հասկացա, Երևանյան Հայաստանի իշխանությունը Հաղորդյան օրակարգով գուզեն շարժվել, համապատասխան ընդհանուր պատերազմները, որ կատարվեցին և Արցախում, և հիմա արդեն պատերազմը կշարունակե Հայաստանի Հանրապետության, Արևելյան Հայաստանի Հանրապետության մասին է խոսքը, մենք հասկանանք այստեղ, որ այո, Հաղորդյան օրակարգը պետք է լինի, ես գուզեմ հիշեցնեմ, որ Հաղորդյան օրակարգը սկսել է 2015-ը, երբ Արևմտյան Հայաստանը գիտաժողով կազմակերպել է Ժնևում և ներկայացնեց Սևրի դաշնակերի մանրամասները որպես Հաղորդյան օրակարգ, Հաղորդյան քաղաքականություն, որովհետև պետք է Սևրի դաշնակերը իրականացվի, այդ դաշնակերն է, որ իրականացվեց մի քանի պետություներու համար, մանավանդ Ֆրանսիայի, Գրան Բրիտանիայի, իրականացվեց Իրաքին հետ կապված մանդատները, կամ Կիլիգիո հետ կապված, Սուրիո հետ կապված մանդատները, եւ այլն, եւ շատ Սևրի դաշնագրի իմաման վրա շատ պետությունները ձնվեցին, եւ այդ պետությունները այսօր մեծ մասը մագի անդամ են, բացի Արևմտյան Հայաստանը, բացի Հայաստան պետությունը, որ հիմնավորվել է անժամ 1920-ին։ Այդ համար մենք կարողանանք հասկանալ Հաղորդյան օրակարգը, եթե Հաղորդյունը բդուղ մնե, եթե Հաղորդյունը արդյունք մնե, ինչպես որ եղել է առաջին պատերազմի հետո։ Այդ օրակարգը չի կրնա օխվի, մենք երտանք դեպի Հաղորդյուն, եթե մենք կկազմակերպենք մեր անվտանգությունը, եթե մեր և մեր տարածքային անվտանգություն և մեր ժողովուրդի, մենք իրավունք չունենք ոևէ ձևով, իրավունք չունենք թողնել մեր ժողովուրդը առանց համապատասխանություն, բացի որ այդ իրավունքի մասին կխոսենք, բացի որ արդեն այդ օրենքը կգտնվի ոևէ սահմանադրության մեջ, որպես պետություն բախտավոր ենք մենք ապահովել մեր ժողովուրդը, մեր քաղաքացիները, եթե պետությունը, որով է սա ինք մնե, պետական ինք մնե, եթե պետությունը չի կրնա ապահովել իր ժողովուրդը, կնշանակի, որ այդ պետությունը ինքնիշխան չի, կնշանակի, որ ոևէ ձևով այդ պետությունը գոյություն չունի։ Պետությունը բախտավոր է ոչ միայն ժողովուրդը պաշտպանել, բախտավոր է իրեն դարաշնել պաշտպանել։ Հիմա պաշտպանելը չի նշանակի ամիջապես ռազմական իմաստով, անշուշտ կա այդ խնդիրը, պաշտպանելը օրինակ իրավանական դաշտում, պաշտպանելը դիվանագիտական դաշտում։ Իմի, եթե ես, որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, չեմ պաշտպանել Արևմտյան Հայաստանը և չեմ պաշտպանել Հայաստան պետության ամբողջականությունը, կնշանակի, որ ընդհանրապես այդ իրավունքները, որ Հայաստան պետությունը ստացել է, այդ իրավունքները արդեն ես չեմ հարգում, եթե չեմ պաշտպանում, չեմ հարգում։ Այդ օր համար մենք թափացինք Ադրբեջանի դեմ, որովհետև մեր բախտավոր ենք մենք
որպես Արևմտյան Հայաստան պաշտպանել մեր ժողովրդի իրավունքները։ Եթե չունենք համապատասխան զինված ուժերը, բայց ունենք, ես չեմ ասել, որ երբեք չունեցանք, մանավանդ որ մենք ստեղծեցինք այդ զինված ուժերը։ Եթե այսօր չունենք ադանավորությունը կամ հնարավորությունները ագրեսիայի դիմաց պաշտպանել մեր ամբողջականությունը, կոնե դիվանագիտական եւ իրավանական դաշտում պետք է պաշտպանենք մեր ժողովրդի եւ մեր պետության իրավունքները։ Այն ժամանակն է, որ դեպի խաղության գերտանք եւ օրագարկը իրականացվի դեպի խաղություն։ Իսկ պարոն Աբրահամյան, այսօր ինչպես եք գնահատում իրավիճակը դիվանագիտական դաշտում մեր իրավունքների պաշտպանության։ Որի Արևմտյան Հայաստանի համար։ Արևմտյան Հայաստանի եւ Արևելյան Հայաստանի երկու։ Չէ, նայեք, շատ ճիշտ հարց մն է, բայց ես չեմ կարող Արևելյան Հայաստանի արդակին աշխատանքները այդպես միջամտել։ Միջամտություն չէ, բայց կուզեի, որպեսզի գնահատական տայիք այն աշխատանքներին, որոնք որ տարվում են, քանի որ ինչ-որ շապով դա նաև մեզ հետ կապ ունի Արևմտյան Հայաստանի ընդհանուր իրավունքների հարցում։ Անշուշտ արդեն մեր պետություններում արդեն մոդիկ են եւ արդեն մեկը մյուսին պետք ունենք, հարցը սա չէ։ Կապված Արևմտյան Հայաստանին հետ, մենք անցյալ շաբաթ 250 նամակ հրկեցինք Ֆրանսիայի սենատորի սենատորներուն, որպեսզի ճիշտ հասկանան եւ կխոսին պաշտպանել եւ դիտում կանգնել Հայաստանի մասին, ինչ կնշանակի։ Դիգուն կարգնել Հայաստանի մասին կնշանակե աշվի առնել, որ նույնիսկ Ֆրանսա 1920-ին ջանցավ մեր պետությունը, որ հիմնավորվել է Արևմտյան Հայաստանի տարածքում, որտեղ կատարվեցավ ցեղասպանություն, որովհետև ամեն դեր նշված է, որ կատարվեցավ ցեղասպանություն եւ արդեն ընդունված է, աշխարհի կողմեն ընդունված է, բայց ոչ մի դեր չի նշված, որտեղ պատահեցավ, այսինքն Օսմանյան կայցության մեջ որտեղ պետք է աշվի առնենք, որ մենք այդ աշխատանքը ըրինք, որովհետեւ մեր սենատորները Ֆրանսիայի, մեր մոդիկները, մեր ընկերները, մեր կորզընկերները ճիշտ հասկանան, որ մենք չենք պաշտպանում սովյետ օրենսդրությունը, որ այսօրվա Հայաստանի Արևելյան Հայաստանի հանրապետությունը հիմնավորվել է սովյետ օրենսդրության վրա։ Մենք պաշտպանենք միջազգային իրավունքները աշվի առնելով, որ այսօրվա Հայաստանը փոխվել է ընդհանուր Հայաստանի պետության, որ ճանաչումը ստացել է 1920-ին։ Մեր մասը կգազվենք մեկ խոսքով, ինչպես Նախիջևանը։ Որովհետև Նախիջևանի հարցը շատ հատուկ է։ Եվ եթե մենք հայության մասին խոսքը ոչի չգայնենք Նախիջևանի իրավունքները պաշտպանելու համար, նորեն մենք վնաս կունենանք մեր ամբողջականության, մեր պետության ամբողջականության, ինչպես որ Արցախը հաշուրջ։ Այդ առամար այս շաբաթ, այսօր եւ վաղը Ֆրանսիայի խորհրդարան նորեն պիտի որոշում ներկայացնեն դիգուն կայնելու համար Հայաստանին, Արևելյան Հայաստանին։ Մենք նորեն 530 նամակ հրկեցինք ամեն մեկ պատգամավորի, որ ճիշտ հասկանա, որ դիկուն կայնել Հայաստանը կնշանակի ամբողջական Հայաստանը դիկուն կայնել, ոչ միայն Հայաստանից մի մաս, այսինքն Երևանյան մասը, կամ
Ստեփանագերդի մասը, առանձին-առանձին մասեր, ընդունելով, որ չկրված, բայց ընդունելով, որ մյուս մասերը արդեն լուծված է խնդիրը, մեկը Թուրքիոյի մասը կազմի, մյուսը Ադրբեջանի մասը կազմի, այդպես բան չկա։ Ասենք, ինչու, օրինակ, ֆրանսիացիները եւ Ֆրանսիա կպաշտպանեն, կպաշտպանեն Ֆրանսիայի ամբողջականությունը, չեն ասել, ասենք, այդ շրջանը չի արդեն Գերմանիայի մասն է, մյուս շրջանը արդեն Իտալիայի մասն է, մյուս շրջանը արդեն Իսպանիայի մասն է, այդպես բան չի գա։ Ինչու իրենց համար այդպես բան չի գա եւ մեզի համար պետք է լրիվ ուրիշ օրակարգ լինի։ Հարաբար հայությունը, հայությունն է, ամբողջ հայություն, ամեն մեկ հայ աշխարհում պետք է պաշտպանի իր պետության ամբողջականությունը։ Եթե չէ, եթե չի պաշտպանում, ես ես մինա կպաշտպանեմ Արցախը, կամ չէ, ես մինա կպաշտպանեմ Գորիսը, կամ ես չէ, ես մինա կպաշտպանեմ Թաուշը, ի՞նչ կնշանակի, ի՞նչ վիճակին մեջ է, եթե հայը, հայի մասին է խոսքը, որը մենք ամաստություն շատերը կասեն, ես հայ եմ, եթե հայի մասին է խոսքը, հայը ինքը իր տարածքային ամբողջականությունը չի պաշտպանի, որովհետև ինքը բնիկ է այդ տարածքին, այդ ցարերեն, այդ աղբյուրներն, այդ քերդերն, այդ ամեն ինչի հետ, եթե ինքը հայ զգա եւ ինքը կհայտարարի եւ կպաշտպանի, որ ինքը հայ է, ինքը պետք է հասկանա, որ իրավունքն ունի բաժանել իր հայրենիքը։ Հիմա եթե ինքը գնդունի, որ իր հայրենիքը պաշտպանված է, նա պետության մասին է խոսքը, այսինքն մենակ աշխարհակրության մասին չէ խոսքը, այսինքն ինչպես որ գսենք հայկական լեռնաշխարհի մասին, անշուշտ հայկական լեռնաշխարհը, մենք հիմա պաշտպանենք մեր պետությունը, հետո կսկսենք մտածել հայկական լեռնաշխարհը։ Եթե հիմա հայը, հայ կոչվածը ինքը չի պաշտպանի իր պետության ամբողջականությունը, կնշանակի, որ ինքը իրեն կխապի, գնա կսեր ինձի, բայց արդեն հայի, այդ հայը քիչ է, ավելի քիչ է հիմա, որ պատրաստ է պաշտպանելու իր պետության տարածքային ամբողջականությունը, քիչ է, ի՞նչ կնշանակի քիչ է։ Ինչու համար, ինչ կատարվեցավ մեր մեջ, որ այսօր հայ կոչված ինքը չի պաշտպանել իր պետության ամբողջականությունը։ Գա իբր թե իրական Հայաստան եւ գա վիրտուալ Հայաստանը։ Վիրտուալ Հայաստանը դա սփյուրքն է։ Չէ, սփյուրքը ոչ Հայաստան է, սփյուրքը, սփյուրքը եթե գրնակը սեր ինձի ինչ է սպյուրկ, շատ է դա կրկիր գլլա։ Ասենք թե սպյուրկ ոչ հայրենիքն է, ոչ Հայաստանն է, ոչ տարածք է, ոտից գաղված մի երևույթ մնե, որ պետք է փոխվի ամեն մեկ հայ, ամեն մեկ հայ աշխարում։ Արևմտյան Հայաստանի զավակ է, ինքը հայրենիք ունի, ամեն մեկ հայ ինքը առանձին ինքնության, առանձին պատմության, առանձին ամեն բան առանձին է, հա, Արցախը առանձին, Սփյուռքը առանձին, Սփյուռք չկա այդպես բան, գա հայ, որ այդ հայը հայրենիք ունի, պետություն ունի պաշտպանելու, եւ պետությունը գնդունի իրեն, Արևմտյան Հայաստանը գնդունի այդ, որ ինքը Արևմտյան Հայաստանի զավակ է, եւ գնդունի, որ ինքը իրավունքներ ունի կապված Արևմտյան Հայաստանին հետ, խնդիր չկա, մենք այդ խնդիր չունենք, մենք այդ խնդիրը, ասեմ ձեզ իրականության, 2007-ից մագում լուծեցինք, Արևմտյան Հայաստանի հայությունը ինքնավորոշման իրավունքը ճանաչվեցավ մագի ներս, մենք աշխատեցանք, բոլոր էքսպերտները, փորձագետներ ունեն, մագի,
որբեցի Հարեմեդյան Հայաստանի հայությանը ինքնորոշմանը, ինքնորոշման իրավունքը ճանաչվի մագի կողմեն, որբես բնիկ ազգ։ Հատ հարսը լուծված է արդեն քանի տարի, 2007-ից ի վեր սեպտեմբերի 13-ին, չհաշված, որ մենք 6 ամիս առաջ հայտարարեցինք մեր ինքնորոշման իրավունքը մեր խորհրդարանի մակարդակով։ Չհաշված, որ 2004-ին մենք հայտարարեցինք Շուշիում մեր ինքնորոշման իրավունքը մինչև անկախություն։ Այդոր համար մենք չենք հասկանում, Արևմտյան Հայաստանը չի հասկանում, ամեն ինչ արդեն ճանաչվել է միջազգային օրեն, տարբեր պետությունների կողմեն, մինչև մեր ելույթները, նայեք ինչ հետաքրքիր, մինչև մեր ելույթները ճանաչված են մագի կողմեն, որպես հատուկ փնիկներու ելույթներ, ինչ որ ելույթներ ունեցել ենք մենք մագի ժողովներու ժամանակ, հատուկ կենտրոնացված են վրան։ Հիմա մեր ընդհանուր իրավանական փաթեթը գտնվի մագի գայքում, մագի գայքին մեջ մեր իրավանական փաթեթը որպես օրինակ իրավունքներու իրավունքներու օրինակ գտնվի մագի գայքում, որպեսի փնիկները բոլոր մյուս ժողովուրդները իմանան ինչքան մենք իրավունքները ստացել ենք միջազգային օրեն, մյուս պետությունների կողմեն, ինչքան ճանաչում ստացել են։ Մեկ հատ պետություն չի գա աշխարհում, որ այդքան ճանաչվեցավ, ինչպես Արևմտյան Հայաստան։ Կպատկերացնեք սա։ Ասենք թե Կոսովոյի մասին խոսինք, օրինակ ուրիշ պետություն, ոևէ մեկը, այդքան ճանաչում չի ստացավ, ինչպես որ ստացել է Արևմտյան Հայաստան։ Ռուսաստանից սկիզբ են, մինչև չեմ գիտեր բոլոր պետությունները, որ ստորագրեցին Սևրի դաշնագիրը, և մյուս պետությունները, որ ավելացնեցին, մինչև Արգանտինա, Բրազիլիա, այն ժամանակ, որ նույնիսկ մագ գոյություն չուներ, այն ժամանակ մագնակ գոյություն, առանձին ճանաչում ստացավ Արևմտյան Հայաստանը, անդեղ որ կատարվեցավ ցեղասպանություն։ Այդ համար ինչքան աշխատանքներ ըրինք և պիտի ունենք, և մենք հիշեցնում ենք այդ պետությունները, որ մեզի ճանաչեցին, որ ոևէ ձևով անոնք ուժ տվին մեր կյանքին, պետական կյանքին ուժ տվին։ Եվ այդ ուժը մենք բախտավոր ենք օգտագործելու։ Մի լսեք, բայց 100 տարի մենք դեղյակ չէինք, հետո ինչ, եթե 100 տարի դեղյակ չուսումնասիրեցիք, եթե գերձ օրագարկով քաղաքական ուժերը ցեզի դարան, մենք ինչ կռնանք ասել այստեղ։ Մինչև այսօր նայեցեք, Ադերբեջանը գայնած է, Ադերբեջանին են հիմա քրեական թատ բացինք մենք, մարդուն իրավունքներու դատարան, այդալ չէին սպասել, որ պիտի լիներ մի ամագարկ Արևմտյան Հայաստանի, որ պիտի տակ բանա Ադերբեջանի դեմ, քրեական դատարանի, չէին սպասել։ Եվ այդ մասին ոչ մի խոս չի գա ընդհանրապես, ոչ Արցախում կխոսին այդ մասին, ոչ նա կխոսին այդ մասին Հայաստանի Հանրապետությունում, Արևելյան։ Այդոր համար ինչ կգնամ ասեմ, որ մեր աշխատանքը կշարունակվի, Եվ այդ մեզ կշարունակվի մեր աշխատանքը, որ մենք ինչ որ կատարվեցավ ռազմական դաշտում, և ոևէ պատճառով մենք չկրցանք, որովհետև պետության կոալիցիաներ գար մեր դեմը, չկրցանք մենք ապահովել, մենք պիտի ապահովենք իրավանական դաշտում, որովհետև Արևմտյան Հայաստանը իրեն իրավանական փաթեթը շատ ըզոր է։
Պարոն Աբրահամյան, չնայած այս ամենին, Արևմտյան Հայաստանը շարունակում է իրացնել իր իրավունքները և իրավունքների իրացման հաջորդ, այսպես ասած, փուլն էլ դա ընտրությունների կազմակերպումն է։ Մենք գիտենք, որ նոր ընտրություններ են լինելու ազգային ժողովի։ Մի փոքր խոսենք այս մասին, ավելի շատ բացատրենք, թե ինչպես կարող են մարդիկ դառնալ թեկնածու, երբվանից կարող են և մինչև երբ։ Այո, մենք արդեն մտանք, ասենք թե փետրվար 15-ին պիտի մտնենք մեր ընտրական արշավի մեջ, և մինչև փետրվար 15-ը ոևէ հայ աշխարհում, ոևէ այ հայ աշխարհում, եթե գրնա, եթե ինքը կմտածե, որ հնարավորություն ունի մինչև 80 ստորագրություն ավակել ուրիշ հայերի, ինքը կգրնա իրեն տեկնազությունը ներկայացնել և մասնակցելու համար հնարություններ։ Հիմա, մինչև փետրվար 15-ը, թուրք բոլորը իրավունք ունիք դիմել մեր ընտրական հանձնաժողովը, որպեսզի մասնակցեք այդ հնարությունները, եթե անշուշտ կտեսնանք, որ ձեր ամեն ինչը, ձեր դեպյալները համապատասխանեն մեր ընտրական օրենսդրությունը։ Անժամանակ խնդիր չի կա, և ես ստիմում եմ մեր այրենակիցները, բոլորը, մինչև 130, մինչև 130 տեկնածուն իրավունք ունենալ ընդունել։ Մասնակցեք մեր ընտրությունները, մասնակցեք որպես տեկնածու կամ մասնակցեք որպես քաղաքացի մեր ընտրությունները։ Շատ կարևոր է մեր ապագայի համար, համապատասխան այդքան աշխատանքները կատարեցինք մենք այդ 15-18 տարվան մեջ, որ մենք ստեղծեցինք մեր համակարգը, ինչքան աշխատանքները կատարեցինք, և ինչքան աշխատանքներ ունին կատարելու, և անպայման մանրամասներում մեջ պիտի մտնենք ընտրական արշավի ժամանակ։ Այդ համար, որպես քաղաքացի Արևմտյան Հայաստանի, որպես տեկնածու ընտրություներու պատգամավորը լալու համար, մասնակցեցեք, ոտքի կայնեցեք, պաշտպանեք, բոլորս միասին պաշտպանենք Արևմտյան Հայաստանի իրավունքները, օգուտ Արցախի, օգուտ Հայաստանի Հանրապետության, օգուտ Նախիջևանի, օգուտ Ջավախքի, օգուտ այսօրվա ապրող հայերը Արևմտյան Հայաստանում։ Մենք ունենք ատենավորություն, Արևմտյան Հայաստանը ատենավորություն տալիս է ամբողջ, որպեսի ուղղակի և էշտ ձևով, շատ էշտ ձևով կամ տեկնածուելան կամ մասնակցեն ընդհանրապես մեր ընտրությունները։ Այդ համար ընտրական արշավը կսկսի փետրվարի 15-ը, մինչև նոյեմբերի 15-ը։ Այդ 8-9 ամիսի մեջ տեկնածուն պիտի 80 ստորագրություն ավակե հաստատելու համար իրեն տեկնածությունը։ Բոլոր հնարավորությունները կան այսօր ինտերնետով, Facebook-ներով, ամեն ինչով, բոլոր հնարավորությունները ընտանիքական ընտանիքներով, ամեն ինչով այդ ստորագրությունները հավաքելու, որպեսզի հաստատվի այդ տեկնածությունը, և որպեսզի այդ անձը դառնա Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավոր։ Եվ այդ պատգամավորը իրավունք ունի ընտրել Արևմտյան Հայաստանի պետության նախագահ։ Այդպես է մեր սահմանադրության, համապատասխան մեր սահմանադրության ընդհանուր պրոցեսը, աշխատանքը։ Պարոն Աբրահամյան, իսկ ինչ նպատակներ կան մոտ ժամանակներս, ինչ քայլեր եք նախաձեռնել կամ նախատեսել, որպեսզի իրականացնենք և այսպիսով եզրափակենք այսօրվա մեր զրույցը։ Այո, մեր 2022 տարվան մենք ամփոփենք կարամիս, ճիշտ ասած, շատ ձանապեռնված ենք, մանավանդ որ մագինետ, հիմա օրինակ, որպեսզի ճիշտ իմանաք, քիչ մը վերջը, ասենք թե 2 ժամ են հետո, մենք ժողով ունենք մագում հատուկ ջոմը, սեփական մտավորականություն միջազգային իրավունքի ջոմն է, որ Չինաստանն է, որ մեզ գրավիրի,
որպեսզի հասկանանք Չինաստանի կողմեն ինչպես կպաշտպանեն ավանդույթները, մշակույթի տեսակները կամ նույնիսկ կարևոր է մեզ համար գենետիկ ռեսուրսները։ Մենք հատուկ աշխատանք կդանենք այդ կողմեն, որպեսզի 2024-ը ստիպողական որոշումը ներկայացվի ՄԱԿ-ի կողմեն, մեդություներուն համար ստիպողական որոշումը գենետիկ ռեսուրսները պաշտպանելու համար։ Մեզ համար ուղղակի կապ ունի, ասենք թե մեր արևմտյան Հայաստանի գենետիկ ռեսուրսները, մեր Արցախի գենետիկ ռեսուրսները, մեր արևելյան Հայաստանի գենետիկ ռեսուրսները, դուք ասիք, չէ, անցյալ անգամ խոսեցանք այդ մասին, որ ֆոսֆորային ռումբերը եկան և թափեցին մեր անդարներու, Արցախի անդարներու վրա, ոչնչացնելու, վնաս բերելու մեր գենետիկ ռեսուրսներում, մեր աղբյուրներում, մեր քեդերում, այդ ամեն ինչ մենք չի պիտի պաշտպանենք։ Եվ այդ օր համար գսեմ 2024-ը դիվանագիտական մեծ կոնֆերանս մնա ՄԱԿ-ի մեջ։ Եվ մենք, որպես արևմտյան Հայաստանը, ներկա պիտի ընդնանք։ Եվ այդ օր համար այսօր արդեն սկսել է այդ հարցը, այդ աշխատանքը Չինաստանը կսկսի, և մյուս պետություններն պիտի շարունակեն վերջը, որպեսզի ներկայացնեն անոնք իրենց կողմեն ինչ աշխատանքներ կդանեն գենետիկ ռեսուրսները և ավանդույթները պաշտպանելու համար։ Շատ լավ, պարոն Աբրամյան, շնորհակալ եմ։ Չի աշված, կգնամ ավելացնեմ, որ դեկտեմբերի 17-ը մեր խորհրդարանի նստաշրջանը գա, որտեղ պիտի քննարկվի ինչ ընենք, որպեսզի նախագահական ընտրությունները կազմակերպենք կարդալի։ Շատ լավ, պարոն Աբրամյան, շնորհակալ ենք հետաքրքիր ու բովանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ և առաջ գնանք միասին, պաշտպանենք մեզի, մեկը մյուսին պաշտպանենք։ Այո։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։